հիմնական գրանցում ստացած ձեռնարկությունները, հիմնարկները եւ կազմակերպությունները, այդ թվում նաեւ բանկերը, օտարերկրյա կազմակերպությունների ու բանկերի մասնաճյուղերը, դրանց ներկայացուցչությունները պետք է իրականացնեն հաշվապահական հաշվառում։ Այն կարող է կազմակերպվել տարբեր եղանակներով՝ անհատ հաշվապահների կամ մասնագիտացված կազմակերպությունների կողմից։ Հարկ է նշել, որ կազմակերպությունների կողմից հաշվապահական հաշվառումն ունի մի շարք առանձնահատկություններ։ Video Armenia ընկերության ավագ խորհրդատու հաշվապահ Անի Վարդանյանը նախ նշում է կատարված աշխատանքի հանդեպ պատասխանատվության մասին։ Ընդհանուր դեպքում հաշվապահական հաշվառում վարման խախտումների դեպքում ֆինանսական հետևանքների համար պատասխանատվությունը կորում է իհարկե իր վերադրված պայմանագրային պարտականությունների շրջանակներում հաշվապահական հաշվառում վարման ծառայություն մատուցող ընկերությունը եւ ոչ թե անհատը։ Նշենք, որ կազմակերպության ղեկավարը պարտավոր է սահմանել կազմակերպության հաշվապահական հաշվառման քաղաքականությունը, սահմանել տնտեսական գործառնությունների նկատմամբ իրականացվող վերահսկողության կարգը, ապահովել հաշվապահական հաշվառում վարելը, ֆինանսական հաշվետվություններ կազմելը եւ ներկայացնելը։ Մասնագիտացված կազմակերպությունների կողմից այս գործընթացը կազմակերպվում է մի քանի փուլով։ Աշխատանքը մի քանի անգամ վերանայվում եւ վերստուգվում է, քանի որ նմանատիպ կազմակերպություններում աշխատում են ֆինանսական հաշվապահական ոլորտի փորձառու մասնակիցներից կազմված թիմեր։ Դա նշանակում է, որ ծեր ֆինանսները, հաշվապահությունը մի քանի մակարդակով վերստուգվում են, ինչը էապես բարձրացնում է մատուցվող ծառայության որակը եւ նվազագույնի է հասցնում անճշտությունների հնարավորությունը։ Աշխատանքը կատարվում ժամանակակից ծրագրերով, ինչը թույլ է տալիս ունենալ առավել ճշգրիտ, կազմակերպված եւ հասանելի գրառումներ ու փաստաթղթաշրջանառություն։ Եվ որ կարեւոր է, բարձր մակարդակի վրա է պահում տվյալների անվտանգությունը։ Անի Վարդանյանի խոսքով, այս հաշվապահական հաշվառման համար վճարվող գումարը կախված է աշխատանքի ծավալից եւ դրա բարդությունից։ Եթե ընկերությունը ունի 1 հաշվապահ կամ հաշվապահական բաժին, ապա բացի նրանից, որ այդ աշխատակիցներին վճարվում է աշխատավարձ, աշխատավարձի հետ կապված հարկեր եւ այլ վճարներ, այլ նաեւ նրանց անհրաժեշտ է հատկ ասնել համապատասխան տարածք, համակարգիչներ, ծրագրեր եւ այլ գույք ձեռք բերել։ Նշենք, որ հաշվապահական հաշվառման օրենքի համաձայն այս աշխատանքի կազմակերպման պատասխանատվությունը դրված է ձեռնարկության ղեկավարի վրա։ Կազմակերպությունները պարտավոր են հաշվապահական հաշվետվությունը հարկային մարմիններ ներկայացնել յուրաքանչյուր եռամսյակ, իսկ 4-րդ եռամսյակից հետո ներկայացնել տարեկան հաշվապահական հաշվետվություն։ Ֆինանսական խորհրդատու ծրագիրը կրում է իրազեկման բնույթ։ Լրացուցիչ հարցերի դեպքում կարող եք դիմել BDO Armenia ընկերություն, այցելելով Վազգեն Սարգսյան 10, գրասենյակ 114 կամ զանգահարել 010 52 88 99 հեռախոսահամարով։